Բարի երեկո։ Այսօր Ազատության հրապարակում տեղի ունեցավ ժառանգություն կուսակցության առաջնորդ Րաֆֆի Հովհաննիսյանի հրավիրած հանրահավաքը։ Մասնակիցներին հետաքրքրող հիմնական ինտրիգը կապված էր երեկ կայացած Սերժ Սարգսյան Րաֆֆի Հովհաննիսյան հանդիպման հետ։ Ինչ էին խոսել զրուցակիցներն ու միգուցե անգամ ինչ էին պայմանավորվել։ Եվ այսպես Րաֆֆի Հովհաննիսյանը պայքարի երկու հնարավոր կառուցողական և արմատական ուղիներից ընտրում է կառուցողականը։ Վատ է իհարկե, որ այդ բառը կառուցողական հանրության միստ վարատվածի շրջանում բացասական ընկալում ունի և ասոցացվում է թուլության, անվճռականության կամ զգուշավորության հետ։ Դա մոլորություն է, քանի որ ցավոք սրտի։ Հակառակի փակուղային և կործանարար լինելը մենք մի քանի անգամ արդեն տեսել ենք, և չեմ կարծում, թե կգտնվի բանական որևէ մարդ, ով կողմ լինի, որպեսզի քաղաքական պայքարը գնա արճակատման սցենարը։ Դա ճանապարհ է, որը բացի կորուստներից ու երկիրը մի քանի տարով հետ շփրտելուց ոչինչի չի հանգեցնում, և դրանում ևս մեկ անգամ համոզվելու կարիք անկասկած չկա։ Փորձենք վերիշել, թե ինչ էին հանգեցրել քաղաքական արճակատումները, ինչ օգուտ են դրանցից ստացել իշխանություններն ու ընդդիմությունը, այսինքն ուժերը, որոնք հակադիր ճամբարներում են եղել, ոչ մի օգուտ։ Իսկ ինչ վնասներ է կրել երկիրը բոլոր նման իրադարձություններից հետո։ Առելի, սկսած երկրի վարկաբեկումից վերջացրած մարդկային զոհերով։ Հետևաբար, լավ կլինի, որ բոլոր նրանք, ովքեր փորձում են պրոցեսները տանել արճակատման ուղով, գիտակցեն, որ կրակի հետ են խաղում։ Իսկ այն, որ նման փորձեր կլինեն, առավել քան սպասելի է։ Միշտ էլ կլինեն ուժեր, որոնք կփորձեն կողքից, առանց սեփական ներկայությունը ֆիքսելու խառնել ամեն ինչ, սադրել պրոցեսներն ու դիվիդենդներ շահել այս բարակային պետության ու ժողովրդի հաշվին։ Ասվածի մեջ որևէ չափազանցություն չկա։ Միգուցե Հայաստանը փոքր երկիր է, բայց շատերին ձեռնտու կլինի, որ ամեն ինչ մեր երկրում իրար խառնվի։ Ընդ որում, շատերին, ինչպես երկրից դուրս, այնպես էլ երկրի ներսում։ Հետևաբար, բոլոր քաղաքական ուժերից հետընտրական այս փուլում ընդամենը մի բան է պահանջվում՝ զերծ մնալ տակ գլխությունից, ինչպես նաև զգոն լինել, իսկապես հնարավոր սադրանքները բացառելու համար, իսկ դրանք անկասկած հնարավոր են։ Ինչ է ենթադրում քաղաքական պայքարի կառուցողական ճանապարհը։ Այն, որ քաղաքական ուժը, որի առաջնորդին են տրվել ընդդիմադիր էլեկտորատի ձայները, կկարողանա արդյունավետ կերպով օգտագործել քաղաքական այն կապիտալը, որը ձեռք է բերել քվեների տեսքով, իսկ քվեն անկասկած հզոր կապիտալ է։ Ինչ պետք է անի ժառանգություն կուսակցությունը, իմ խորին համոզմամբ նախևառաջ փորձի ամրանալ որպես քաղաքական ուժ։ Առաջին հայացքից այդքան քվե ստացող քաղաքական գործի ղեկավարած կուսակցությունը դժվար թե խնդիրներ ունենա, իրականում մի փոքր այդպես չէ։ Նախորդ խորհրդարանական ընտրությունների ընթացքում ժառանգությունը ռազմավարական և մարտավարական սխալներ գործեց, որոնց արդյունքում կուսակցության խորհրդարանական խմբակցությունը փաստացի կիսվեց, և այսօր ժառանգությունն ազգային ժողովում ներկայացված է ընդամենը 2-3 պատգամավորով։ Ընդ որում, դրան աջորդեցին լուրջ խմորումներ կուսակցության ներսում, մի քանի առանցքային անդամներ հեռացան և այլն։ Այս առումով ենթադրել է, որ եթե կուսակցության առաջնորդը պատրաստվում է քաղաքական երկարատև պայքարի, ասենք շեշտը դնելով մի քանի ամսից կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների, հետո էլ խորհրդարանական ընտրությունների վրա, ապա այդ ընտրություններին պետք է ներկայանալ կուռ թիմով, ինչի համար քայլերը պետք անել արդեն այսօրվանից։ Անկասկած հիմա այդ ամենը անելու համար պայմանները նպաստավոր են, քանի որ ոգևորության ալիք կա։ Բայց սրան զուգահեռ կա նաև հավանականություն, որ Րաֆֆի Հովհաննիսյանին ձայն տված էլեկտորատին տարբեր ուժեր կփորձեն իրենց կողմ թեքել։ Նման փորձեր արդեն արվում են, և դրա համար հիմքեր կան։ Խնդիրը նրանում է, որ ինչպես արդեն ասել ենք, ժառանգության առաջնորդին ձայն են տվել մարդիկ, ովքեր քվեարկել են ընդդիմության օգտին։ Հասկանալի է, որ եթե ընտրություններին մասնակցեին Բարգավաճ Հայաստանը, Հայազգային կոնգրեսն ու Դաշնակցությունը, Րաֆֆի Հովհաննիսյանին տրված ձայների քանակը բոլորովին այլ կլիներ։ Հետևաբար, ենթադրել է, որ նշված քաղաքական ուժերում հասկանում են, որ պատկերավոր ասած նաև իրենց պատկանող ձայներն են գնացել այնտեղ։ Նաև հասկանում են, որ եթե հիմա ակտիվություն չդրսևորեն, վաղը վերջնականապես կկորցնեն այդ ձայները, իսկ քաղաքական ուժն առանց քվեի անելիք չունի մեծ աշխով։ Կա իհարկե հավանականություն, որ նշված ուժերը կմիանան ժառանգությանը, բայց հավանականությունն այդ աննշան է, քանի որ ոչ մի կերպ չեմ պատկերացնում, թե ինչպես կարող է, ասենք, Լևոնտեր Պետրոսյանը գնալ հանրավակի ու հայտարարել, թե միանում է Ռաֆին։ Իսկ եթե գնա, շատ մեծ հարց է, թե այլևս ով հարթակում առաջին դերում կլինի։ Մի խոսքով, իհարկե Ռաֆի Հովհաննիսյանը հսկայական քանակությամբ քվե ստացավ, բայց քվե ստանալն ու այն պայելը մի քիչ տարբեր բաներ են ենթադրվող գործողությունների առումով։ Թե ինչպես կզարգանան իրադարձությունները, այս պահին կարելի է ընդամենը ենթադրություններ անել, բայց ճանաչելով Ռաֆֆի Հովհաննիսյան գործին կարելի է գրեթե վստահաբար պնդել, որ նա պրոցեսը կտանի, փորձելով զերծ մնալ ցնցումներից։ Քաղաքական պայքարը խոսքն իրական քաղաքականության մասին է, համբերություն է պահանջում ու կշռադատվածություն։ Տակ գլխությունը երբեք ոչ մի երկրում ոչ մի օգուտ չի բերել։
Դա ակսիոմատիկ ճշմարտություն է։ Առողջ եղեք։